Ինքին չեն ասում։ Հարգելի ընտանություն, դուք էլ գիտեք, մենք էլ գիտենք, որ երկրում ճգնաժամ է։ Ճգնաժամի լուծման մի քանի տարբերակ կա, ոնցից մեկ իրենք տեսնում են Փաշինյանի հրաժարական և նոր ընտրություններ։ Մենք դա չենք տեսնում որպես ճգնաժամի լուծում, և նրանք հիմա ինչ են անում։ Ասում են, ավելի մենք կմնանք երկիրը վարի կտանք, կավիրենք ինչ էլ մնացել է, բայց մեղավոր ընդդիմությունն է, որովհետև չի համաձայնվում մեր հետ գնալ ընտրությունների։ Բայց Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրությունների արդյունքից հետո այն լարվածությունը և քաղաքական ճգնաժամը, որ ունենք այսօր, չի ավարտվելու, որովհետև նա այն մարդը չի, ով կկարողանա, ով կարող է, ով ուզում է առնվազն որևէ քայլեր ձեռնարկել, որպեսզի լարվածությունը մեր հանրության մեջ եղած ատելության կեղծելու հարցը չէ։ Նախ անիշխանության մթնոլորտում, երբ տարական, չգիտեմ, օրեր առաջ պատգամավորները անվտանգ չէին կարողանում մտնել ազգային ժողով, վարչապետը չի կարողանում տարբեր մարզեր այցելել, այսինքն այս լարված իրավիճակում, երբ դեռ մարդիկ նոր են ստանում, դեռ շարունակում են ստանալ իրենց զոհված հարազատների մարմինները կամ ինչ մնացել է դրանից, դեռ գերության մեջ մնացած մարդիկ կան, այս լարված իրավիճակում, երբ մարդիկ հոգեբանորեն պատրաստ չեն քաղաքականությունից խոսել և լսել, գնալ քարոզ արշավի ընտրությունը նշանակում է հրահրել կրքերը, որոնք կան առանց այդ էլ բորբոքված, և տարբեր գյուղերում, տարբեր տեղեր լինելու են, տարբեր քաղաքներում, տարբեր բախումներ, որի ամբողջ պատասխանատուն լինելու է Փաշինյանը, բայց նա մեծ հաշվով թքած ունի դրա վրա, որովհետև նա հիմա էլ շարունակում է, նա ինչպես էր ասում, կամ ես կլինեմ վարչապետ, կամ վարչապետ չլինի, այսինքն նա պատրաստ էր կործանել Հայաստանի Հանրապետությունը որպես պետականություն, այսինքն եթե Հայաստանը չունի վարչապետ գործող սամադրությամբ, դա նշանակում է մենք պետականության խնդիր ունենք, նա պատրաստ էր կործանել Հայաստանի Հանրապետությունը, բայց պիտի լիներ վարչապետ, հիմա ես կարծում եմ նա չի տիրապետելու իրավիճակին, և այո, լինելու են բախումներ, անվտանգության խնդիրը լինելու, և առավել ևս արդյունքները կասկածի տեղիք են տալու, որովհետև ես կարծում եմ իր ունեցած հեղինակությամբ և ռեսուրսներով նա չի կարողանալու երաշխավորել, որ գումար չբաժանվի իր նշած զինված խմբերը, որոնք կան Հանրապետությունում, բայց այդպես էլ որևէ մեկը չբացահայտվեց, դրանք չազդեն ընտրությունների արդյունքների վրա, այսինքն ինչ-որ քաոտիկ պրոցես է լինելու, որի արդյունքում շահելու են նով, կարողացավ ավելի շատ գումար բաժանել և ավելի շատ զենքով ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Մենք պատրաստ ենք վաղնել գնալ ընտրությունների, եթե Նիկոլ Փաշինյանը կարողանա լուծել իմ ասած խնդիրները, բայց նա ուղղակի ունակ չէ լուծել այդ խնդիրները, և նա իր ամեն ելույթով, իր ամեն քայլով շարունակում է հրահրել կրքեր, շարունակում է խորացնել քաղաքական ճգնաժամը, և նա գերադասում է մնալ աթոռին, գերադասում է երկիրը ճգնաժամի մեջ շարունակի գոյատևել, բայց ինքը չգնա որևէ հետ քայլ չանի, իր գործողությունները բխում են միայն իր և մի գուցե նաև իր թիմի շահերից, բայց ոչ պետական շահից։ Այսինքն կարծում եք, որ իշխանությունը ուզում է ձեր վրա գցել ընտրություններ չանելու մեղքը, հա, կա այդպիսի։ Մենք պատերազմից հետո տեսանք, որ իշխանությունը ամեն ինչ պատրաստ է բոլորի վրա գցել, բոլոր մեղքերը, հա, մինչդ իր տնտեսական հեղափոխության տապալումը, էլի չգիտեմ, տնտես վարողներն էին մեղավոր։ Ես չեմ բացառում, եթե նրանք չուզեն գնալ ընտրությունների և որոշեն, որ այսպես էլ լավ է իրենք կարող են շարունակել, ես կարծում եմ նրանք բոլորի վրա պատրաստ կլինեն գցել այդ մեղքը, որովհետև նրանք ունակ չեն ուղղակի պատասխանատվություն կրել։ Չէ, չեմ բացառում, ես չեմ բացառում, բայց ես կարծում եմ նրանք կգնան ընտրությունները, որովհետև նրանք նաև այլ հաշվարկ ունեն, որ ամեն օր իրենց վարկանիշը ընկնում է, և եթե այսօր վարչապետը Սյունիք չի կարողանում գնալ, վաղը միգուցե նաև Տավուշ չկարողանա գնալ կամ Գեղարքունիքի մարզ, և ամեն օր նրա վարկանիշը նվազելով նրանք հաջորդ ընտրությանը ավելի քիչ ձայն են հավաքելու, և երկու տարի հետո միգուցե նրանք ընդհանրապես խորհրդարանում չհայտնվեն։